քաղաքացի եմ։ Հա, եղբայր ի՞նչ է կանում ստեղ։ Ձեր հարցին չի դա։ Լավ եմ կարեմ պատասխանել։ Ղեկավարությունը։ Ո՞ր է ձեր ղեկավարությունը։ Բայց ձեզ ի՞նչ են ասել, ստեղ կանգնեք ինչի համար։ Կանգնեք դիակոն։ Ինչի համար։ Կանգնեք դիակոն։ Չէ, ինչի, ո՞նդ են։ Ինչ են արել ձեզ։ Հա։ Ինչի դեմ, ո՞նդ են, եղբայր։ Նիկոլը հելը փախել է, դուք մնացել եք այս ժողովրդի դեմ։ Հայ չես դու, եղբայր։ Մի հատ կներկանաք։ Արոզը ջան։ Ասա, ցավը տանեմ, մի հատ։ Որ պահես, ու ես փոխանցեմ։ Ես պահել եմ, ահա։ Սրա դեմը խոսա, ի՞նչ տարբերություն։ Չես ուզում ազգը տանա, որ դավաճանում եք մեր հայ ազգին։ Դա ի՞նչ է կանոն։ Դե մի հատ մի բան ասա, ցավը տանեմ, որ դես ծառայում, հայ ես։ Թե Նիկոլի պես թուրք։ Ուզում եմ իմանալ։ Ինչի՞ դեր ինչի։ Չի ուզում ասեմ ինչի համար։ Բարև ձեզ։ Բարև։